Քննարկվում է ռուս խաղաղապահների դուրսբերման հարցը, նրանց կփոխարինեն ֆրանսիացիները։ Քննարկվում է ռուս խաղաղապահների դուրսբերման հարցը, նրանց կփոխարինեն ֆրանսիացիները։ Այս տեղեկատվությունն է տարածվել, թե Արևմուտքը պահանջում է ռուսական խաղաղապահ ուժերի դուրսբերում Արցախից։ Նշվում է, որ Գյումրի 102-րդ ռազմաբազան դուրս կբերվի Հայաստանից, իսկ ռուս խաղաղապահների փոխարեն կտեղակայվեն ֆրանսիական ուժեր։ Եվրոպան և ԱՄՆ-ն վերջին օրերին, ինչպես հաղորդվում է, լրջորեն ակտիվացել են, համարվում է, որ ներկայումս Ռուսաստանի վրա Արևմուտքը մեծ ճնշում է գործադրում։ Հատկապես Պուտին-Բայդեն հանդիպման վերաբերյալ որոշ մանրամասների բացահայտումից հետո եզրակացություն է արվում, որ Ջո Բայդենը Վլադիմիր Պուտինի հետ դաժան և կոշտխաղ է խաղում, իսկ ցարը դրան չի կարողանում պատասխանել։ Ճնշումը, ինչպես նշվում է, վերաբերում է նաև Արցախի հարցին, հատկապես այնտեղ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի տեղակայմանը։ Մյուս կողմից ճնշում է գործադրվում Դոնբասի, Ղրիմի, Սիրիայի հարցերով։ Արկա տեղեկատվության համաձայն առաջիկայում ռուսական խաղաղապահ ուժերը կարող են դուրս բերվել Արցախից, որից հետո Հայաստանը կլեքի նաև Գյումրի 102-րդ ռազմաբազան, ընդ որում բազայի անձնակազմը և ռազմատեխնիկան 3 մասի են բաժանվելու։ Հիմնական մասը տեղակայվելու է ՌԴ արևմտյան ռազմական շրջանում, մյուսը Տաջիկստանում սահմանը թալիբներից պաշտպանելու, իսկ երրորդը հնարավոր է տեղափոխվի Սիրիա։ Շեշտվում է, որ այդ ամենը ամենայն հավանականությամբ տեղի կունենա մինչև տարվա վերջ, ընդ որում առաջին՝ Հայաստանը և Ադրբեջանը դեմ չեն ռուսական զորքերի դուրսբերմանը, երկրորդ՝ արևմտյան ճակատը և Սիրիան Ռուսաստանի համար առավել մեծ ռազմավարական նշանակություն ունեն, երրորդ՝ եթե Ռուսաստանը դիմադրի, ապա հնարավոր է կիրառվի պատժամիջոցների նոր փաթեթ։ Նշվում է, որ հենց այդ պատճառով է Ռուսաստանը սկսել Արցախի հարցը քննարկել Ֆրանսիայի հետ, հավանական է համարվում, որ հենց ֆրանսիացի գործընկերները կփոխարինեն ռուս խաղաղապահներին դրադիմաց զիջումների գնալով կենտրոնական Աֆրիկա կամ նույնիսկ առանց իջումների, սակայն հստակ պայմանավորվածությունների համաձայն։ Աղբյուրն ընդգծում է, որ նշված տեղեկատվությունը 3-4 օր առաջ է ստացել վստահելի շրջանակներից, սակայն որոշել է մի քանի օր սպասել և տեսնել, թե ինչպես է զարգանում իրադարձությունը, հաշվի առնելով նաև սահմանային լարվածության աճը։ Չեմ հիշում հրապարակն է, թե Hacking.az-ը նման սուտ և ապատեղեկատվություն տարածողները Արցախի թշնամի են, Ռուստամ Բաքոյան։ ՀՀ ազգային ժողովի պատվիրակությունը 2 օրը ինչ գտնվում է Արցախի հանրապետությունում։ Սեպտեմբերի 2-ին Արցախի հանրապետության ազգային ժողովի հետ ունեցել ենք համատեղ հատուկ նիստ, նվիրված Արցախի հանրապետության 30-ամյակին, որի ժամանակ ելույթներ են ունեցել ինչպես իշխանության խմբակցության ներկայացուցիչները, այնպես էլ ընդդիմության, անդրադառնալով ՀՀ ԱԺ պատվիրակության Արցախ կատարած այցելությանը, Civic.am-ի հետ զրույցում պատմեց ՀՀ ԱԺ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր ՀՀ ԱԺ մարդու իրավունքների պաշտպանության հարցերով մշտական հանձնաժողովի փոխնախագահ Ռուստամ Բաքոյանը։ Նա ընդգծեց, որ իրենք նպատակ ունեն շարունակական և ավելի հաճախակի դարձնելու իրենց այցերը, շփումները և հասցնել ավելի բարձր մակարդակի։ Քննարկումներ են ունեցել տարբեր հարթություններում մեր աշխատանքն ավելի զարգացնելու։ Շրջանառվող շահարկմանը, թե ՀՀ պաշտոնյաները չեն մեկնել Արցախ, Բաքոյանն ասաց. Եթե ՀՀ ԱԺ փոխնախագահը, ԱԺ մշտական հանձնաժողովի փոխնախագահը, պատգամավորները պաշտոնյաներ չեն, ապա ցավում եմ նրանց համար։ Ռուստամ Բաքոյանն ընդգծեց, որ բացի ջերմ հանդիպումից, ջերմ վերաբերմունքից իրենք այլ բան չեն տեսե, իհարկե բուրըն արդյունավետ քննարկումներ են տեղի ունեցել։ Անդրադառնալով հրապարակ թերթի տարածած տեղեկատվությանը, թե զոհերի հարազատները քարեր են նետել ՀՀ ԿՊ խմբակցության պատգամավորների վրա, իսկ դաշնակցության ապառաջ թերթնել գրել էր, որ վերջիններից փախուստի էին դիմել, Ռուստամ Բաքոյանն ասաց. «Այդպիսի մի նյութ իմ աչքով է ընկել, բայց չեմ հիշում հրապարակներ, թե Hacking.az-ը, որովհետև իրենք իրենց բովանդակությամբ և տարածող տեղեկատվությամբ իրարից չեն տարբերվում և միմյանց տեղեկատվություն են փոխանցում. Այս տեղեկատվությունը տարածող մարդիկ կամ կայքերի տերերը այն մարդիկ են, ովքեր շուրջ 7-8 ամիս տարածում են այնպիսի ապատեղեկատվություն, որի մեջ ներառված են Հայաստանը տարբեր մասերի բաժանող հայտարարություններ. Այդ թվում Սյունիքան առանձնացնելով Հայաստանից, նրանք նաև փորձել են արել Արցախն ու արցախցիներին տարանջատել, և հիմա նույն բանն են անում։ Դրանք նույն ներքին թշնամիներն են և Ադրբեջանից որևէ բանով չեն տարբերվում, դրանք թշնամու ջրաղացին ջուր լցնողներն են։ Նրա խոսքով հակառակը տեղեկությունը շրջանառվել, որ ընդդիմադիր պատգամավորներից մեկի վրա քար նետել և անպատվել են Արցախում։ Բաքոյանը նշեց, որ իրենք Արցախում այցելել են տարբեր տեղեր, շփվել են մարդկանց հետ, Ստեփանակերտում սուրճ են խմել դրսում, մարդիկ մոտեցել բարևել են։ «Մենք այցելել ենք 44-օրյա պատերազմում զոհված մեր հերոս տղերքի շիրիմներին Արցախի ԱԺ նախագահ Արթուր Թոմասյանի հետ»։ Բաքոյանը հավելեց, որ իրենք արդեն վերադառնում են Արցախից և այն մարդիկ, ովքեր նման տեղեկատվություն են տարածում, այս ազգի, այս երկրի թշնամին են և գործում են թշնամու հետ համատեղ։ Նա տեսել է այդ ամբողջ պրոցեսը, ոնց են հարվածել, ոնց է այդ, եթե կհիշեք մանրամասներ, խնդրում եմ կոմենտարիաներում գրեք, ես ուշադիր եմ, որպեսզի նաև ձեր ոչ ամեն ինչ չի, որ ես կհիշեմ փայլուն, դուք էլ ինձ օգնեք, հայր ջան, և մենք անդրադառնանք այս թեմաներին, բայց ուզում եմ ձեզ ուրախացնել ու ասել, որ դատարանում դատը շահել ենք մենք, հայերս, դատը շահել ենք մենք, և
Այն թուրքը, որ հարվածել է մեր տղայի գլխին, նա կդատվի, ոչ միայն ուղղակի կդատվի, այլ նա կանցկացնի իր պրոցեսը այդ դա բերդերում։ Նա նրանք փակեն, կնստի, ֆինանսական ոչ մի միջոցառում չի օգնի, որպեսզի դուրս գա։ Սա շատ լավ է, սա շատ գովելի է, որ եվրոպական դատարանները այսպիսի արդար մոտեցում են ունենում։ Եվ ես հիմա ձեզ կփոխանցեմ մեր հայրենակցուհու բառերից այն, ինչը ինքը զգացել է դատարանում։ Նա զգացել է դատավորի հարգանքով վերաբերմունքը հային, և զգացել է ոչ հարգալից վերաբերմունքը թուրքին։ Հա, երկու կողմն էլ ներկա են եղել դատարանում։ Նա զգացել է, թե ոնց են հարցերը տվել ձեռ առնելով թուրքին։ Նա զգացել է, թե ինչ հպարտությամբ և ինչ հարգանքով են խոսում հայերի հետ։ Եվ դատավորը դուրս գալուց մոտեցել է մեր հայրենակցուհուն շնորհակալություն հայտնել, որ ուղղակի կա այսպիսի կին, այսպիսի հզոր, ուժեղ կին։ Ես հպարտ եմ մեր հայուհու համար, ես հպարտ եմ, որ այսպիսի մարդիկ ունենք արտերկրում, Սփյուռքում, և հպարտ եմ, որ Եվրոպայում ունենք այսպիսի կին, այսպիսի մարդ, այսպիսի հզոր հայուհի, որը շատ բաների միջով է անցել։ Ես հիմա որոշ բաներ ձեզ կասեմ, բայց խոստանում եմ, երբ ինքը կլինի Հայաստանում, իսկ ինքը շատ շուտով լինելու է Հայաստանում, ես ձեզ եթեր կանեմ և նրա հետ միասին կպատմեմ ավելի մանրամասներ։ Իսկ հիմա ձեզ ընդամենը կասեմ սենց կարճ, կոնկրետ, ինչը որ ինքս եմ, ինչ ինֆորմացիա է տիրապետում եմ, դա իհարկե կփոխանցեմ, որպեսզի դուք նույնպես իմանաք։ Մեր հերոսուհուն այնտեղ և հետևել են, և վախեցրել են, և անցել է շատ մեծ դժոխքների միջով, միայն նրա համար, որ պաշտպանել է հեղափոխությանը, միայն նրա համար, որ սատարել է Նիկոլ Փաշինյանին։ Չզարմանաք, բայց պետք է ասեմ, որ նա հետապնդվել է այնտեղ մեր հայերի կողմից, այն հայերի, ովքեր սատարել են նախկիններին։ Ես չգիտեմ այս հարցի շուրջ, կուզեի հիմա սենց աշխարհի ամենավատ բառերը ասեի դրանց։ Կուզեի հիմա սենց ինչքան մեջս նեգատիվ կա, չէ՞, սենց ուղարկեմ իրանց։ Լավ, մարդ ինչքան պետք է ստոր լինի, որ Եվրոպայում, աշխարհի մյուս ծայրում, Հայաստանից հազարավոր կիլոմետրեր հեռու, փորձի նեղացնել իր հայրենակցին, հայուհուն, կնոջը, մորը, բազմազավակ մայրիկին։